Տարիների ընթացքում միայն հանքային պարարտանյութերով միակողմանի պարարտացման արդյունքում նվազել են հողերի մեջ օրգանական բաղադրիչները։ Նման պարարտացումը չի կարող արդարացվել, քանի որ առանց օրգանական բաղադրիչի կիրառման հանքային և այլ սննդատարերը լիարժեք չեն օգտագործվում բույսի կողմից, ցածր է լինում պարարտացման արդյունավետությունը և կատարված ծախսերը չեն փոխհատուցվում։ Նման խնդիրներից կխուսափենք և առավել արդյունավետ ու տնտեսապես շահավետ կլինի, եթե կիրառվի արտարմատային մեթոդով օրգանական բաղադրիչով սնուցում։ Այն լայն տարածում ունի բազմաթիվ երկրներում, իսկ Հայաստանում դեռ ոչ։ Գիտակցելով դրա տարածման կարևորությունը, Ecoplant գյուղատնտեսության զարգացման հասարակական կազմակերպությունը ձեռնամուխ եղավ արտարմատային պարարտացման փորձնական, բայց լայնամասշտաբ մի ծրագրի իրականացման, որը Հայաստանի 7 մարզերում ընդգրկեց 370 հեկտար տարածք և 23 տեսակի մշակաբույս։ Պարարտացման համար օգտագործվեց Ecoplant կազմակերպության կողմից ստեղծված բնապահպանորեն մաքուր, կենսախթանիչ հեղուկ պարարտանյութը, որի արտադրության համար հումքանդիսացող կիսափտած գումախպը և մոխիրը հավաքվեց ծրագրի շահառու ֆերմերներից։ Կենսահումուսը, որը պարունակում է ֆուտբոլ թթու, կիրառել ենք ոսպի, հնդկա ցորենի, հաճարի, ցորենի, մալինայի, լոբու և այլ բանջարաբոստանային կուլտուրաների վրա, և արդյունքը դրական է, և դրա մասին կարող են հավաստել կոոպերատիվի բոլոր անդամները։ Կարևորը Ecoplant-ի արտադրանքի մեջ այն է, որ ոչ միայն ցանկալի է գյուղատնտեսության մեջ և հատիկավոր կուլտուրաների վերարտադրության գործում, այլ նաև պարտադիր է, քանզի այն վնասներ և թունակ քիմիկատներ չի պարունակում։ Շնորհակալություն Ecoplant-ին և մենք պատրաստ ենք համագործակցելու իրենց հետ։ Ծրագիրը կյանքի կոչվեց ՄԱԿ-ի զարգացման ծրագրի գլոբալ էկոլոգիական հիմնադրամի փոքր դրամաշնորների ծրագրի ֆինանսավորմամբ և ԵՀԳԳԶՑ-ի շրջանակներում իրականացվող արտադրող խմբերի և արժեշտաների զարգացում ծրագրի համաֆինանսավորմամբ։ Ծրագրի իրականացման առաջին փուլում շահառու բոլոր համայնքներում իրականացվեցին գիտական և ցանուցողական բնույթի սեմինարներ։ Ծրագրում ընդգրկվեցին 100-ից ավելի շահառուներ, ովքեր հիմնականում մեծ ֆերմերային կոոպերատիվների անդամներ էին։ Մեր կոոպերատիվը աշխատում է Ecoplant ընկերության հետ, և պետք է ասեմ, որ արդյունքը շատ լավ երևաց, վերքի հավելումը ակնհայտ էր։ Մենք օգտագործողներս արդեն համոզվել ենք, որ ծեր արդնավետությունը բավականին բարձր արդնավետություն է ցաբերում, 25-30%-ով 20-25 տանը այս կուլտուրաները նայած ինչ ժամանակ են կատարել սերմերի միջակայքը, ցանկերի միջակայքը։ Չգիտեմ, չէ՞ չի զգացվելի, բայց դա ասեմ, տարբերությունը շատ է։ Ես խոշորը, խոշորը շատ է սրա մեջը։ Սա և սա, հա։ Ես երկուսի տարբերություն կա։ Բերքով էլ տարբերություն է զգացվում։ Գարու բերքը։ Գարու։ Մի հեկտարից գարախի բերքը։ Գարու բերքը 3.5 տոն բերքը։ 3.5 տոն։ Իսկ 2 հեկտարից 7 տոն էս բերքը ստացել։ Պարտացումը մենակ էս եմ, մենակ էդ եմ ուրիշ բան չի։ Ուրիշ բան չի։ Մոտ մի ամիս, ամիս ու կես առաջ ցավելա և հիմա տեսնում ենք ռեալ ակնառու արդյունքը։ Տրված պարարտանյութով ճակնդեղի դաշտն է սա և նույն դաշտը, որը չի տրվել։ Ահա այսպիսի տարբերություն Բարքևի դաշտում։ Լավ պարարտանյութա, ցանկալի փորձենք սաղաճ ճողորջան, արդյունքը կտեսնենք։ Սա էլ ծորենի դաշտն է Բարքևի, ստեղ տրված դաշտն է, որտեղ մեր պարտանտից տրվելա։ Էլի ես տարի չէ Բարքևի։ Այլ ես տարի, ուշ էլի շատ գոհ եմ, ես էլ արդյունքը, ես մեկն է տվածը չի։ Էական տարբերությունը նորից նկատվում, ըստ մենք կանգնած ենք մեջտեղի հատվածում երկու դաշտերի, աջի վրա հիմա տեսնում եք զանգվածային սենց հոտ ծորենի դաշտը, ծախի վրա ավելի նվազ, ընդ որում ծախի վրա տրված է նաև սիլիտրա։ Դու կարտոլա տեղա է ծախի։ Ինչ հեղ է։ Դու կարտոլի տեղա է։ Դա նշանակում է, որ ավելի հարուստ հող է։ Ավելի հարուստ է, դեր քան սիլիտրա։ Սա հերիք չի կարտոլի տեղ չի եղել, սիլիտրա էլ չի տրվել։ Մենակ հեղուկնա տվել, սա կարտոշկի տեղա է, սիլիտրա էլ տվել ա։
Ծրագրի շրջանակներում պարարտացված բոլոր տեսակի մշակաբույսերի պարագայում արձանագրվեցին դրական արդյունքներ։ Օրգանական պարարտանյութը որ կա, ես օգտագործել եմ եւ հիանալի արդյունք է տվել։ Բարձրացել է ծառի բույսի իմունիտետը եւ պայքարել է հիմնականում հիվանդության եւ մնացածությունների դեմ։ Շատ արդյունավետ էր, այգու վրա ես նկատեցի դրա ազդեցությունը։ Ես օգտվել եմ ուրիշ նյութերից, բայց դրանից տարբերություն չեմ զգացել։ Ինքը պայքարեց ցրտահարվածության դեմ, որտեղ այգին ցրտահարված էր, վերականգնվեց։ Ու շատ գոհ եմ ես այդ տեղից։ Այս մովերի հաստությունը ես ուզում եմ համեմատել մի ուրիշի հետ, որ դեղի ազդեցությունն է արել, որ ինքը ասես լավ չի վերաստացվել։ Ու կողքս, որը որ չի օգտվել նման նյութերից, ուզում եմ նաև ցույց տամ։ Ես ցույց եմ տալի այն այգու շիվերը, որը որ պարադացված չի։ Ես չպարադացված շիվերն եմ։ Ես ամեն պարադանյութերը օգտագործել եմ, բայց սենց արդյունք չեմ ունեցել։ Սիլիտրան սենց բան չեր անի, որտեղ ես օգտվել եմ։ Սիլիտրան, դա չփորձ է գալ։ Սիլիտրայից մտնեն զաղուց են ասում այն։ Բրիտ մեջ խնամքով սենց պահես էլի։ Երեսուն 3%-ից բարձրացուց չի տալիս արդեն։ Նույն, ասենք հողը ջուրնա։ Ես սիլիտրայով մշակված եմ ասենք։ Հա, ուզում ասեմ սիլիտրա տվոս։ Այս հետ ստացեմ սիլիտրա տվոս։ Շատ վերջի երկեմ, այսինքն չնա, չի հասում, ձմերը ցրտավոր, ձմերը ցրտավոր։ Այսինքն ձեր գյուղի ագրոնոմի այգին է, չէ՞։ Ինքը ազոտ է տվել երևի 2 անգամ։ Այգին ծավալով է տվել։ Ծավալը չեմ իմանում։ Դե 300 կիլո թե մի տոննա 300 կիլո։ Դե տարի հաշվարկում։ Բայց կա համեմատել 300 կիլո։ Ստացված բերքի լաբորատոր հետազոտություններն իրենց հերթին փաստեցին դրական արդյունքների մասին։ Բարելավեցին բերքի որակական հատկանիշները, միջին քանակականաճը կազմեց 25-30%։ Աշխատում ենք Ecoplant կազմակերպության հետ։ Խտանիշներ ունեն, լավ փորձարկել ենք, բավականին մեծ արդյունք ունենք։ Բերքատվությունը բավականին բարձրացնում է։ Օգտագործում ենք ծորենի սրսկման համար, կարտոշկեքի աղտանման համար, կարտոշկեքի սանուցման համար ցանկացողներ շատ կան, տեսնելով արդյունքը պատրաստում ենք այս գալիք տարինը 18 թվականին նորից աշխատենք տվյալ կազմակերպության հետ։ Տվյալ դեպքում մենք կանգնացենք ոսպի դաշտի վրա, այն հատվածում, որտեղ չի ախտահանվել սերմը։ Մի քիչ աչք կգնանք, կնկատենք տարբերությունը այն հատվածում, որտեղ սերմը ախտահանվել է ցանելուց առաջ, այսինքն մշակվել է մեր պարարտանյութով, ընդամենը խոնավացվել։ Ու նայում ենք այս մյուս դաշտին։ Հսկայական տարբերությունը աչքով նկատելի է, կրկնակի եռակի ավելի մեծ չափ, բույսի, զանգվածի եւ գույնի տարբերություն։ Ցախի վրա ախտահանված չամաններ նոր նկարել էինք։ Աչի վրա նույն չամանը չախտահանված։ Փաստորեն ցախի վրա ցախը։ Սերմը մշակված չամանն է, աչի վրա, ահա աչը, սերմը չմշակված չամանն է։ Ստացված արդյունքները գիտականորեն հիմնավորվեցին նաև գյուղատնտեսության նախարարության բանջարաբոստանային և տեխնիկական մշակաբույսերի գիտական կենտրոնում կատարված փորձարկումներով, այնտեղ նույնպես արձանագրվեցին լուրջ դրական արդյունքներ։ Ջերմատանը փորձարկվել է Ecoplant կազմակերպության կենսախթանիչ օրգանական պարարտանյութը լոլիկի տեղական լուսարփի F1 հիբրիդի վրա։ Առաջին էական տարբերությունը գրանցվել է կապված բույսերի գունային փոփոխության հետ համեմատած ստուգիչ բույսերի։
Երկրորդ դրական ցուցանիշը կապված այս օրգանական պարարտանյութի հետ եղել է այն, որ բույսերը ավելի վաղ են անցել բերքատվության, մոտավորապես 10-15 օր տարբերություն է եղել ստուգիչի հետ համեմատած, եւ երրորդ ամենակարևոր ցուցանիշը դա կապված է բերքատվության հետ։ Ասենք նաեւ, որ նշված պարարտանյութով մշակած բույսերից ստացված պտուղները ունեցել են բարձր համային ցուցանիշներ։ Հաջողությամբ իրականացված և դրական արդյունքներ ապահոված այս ծրագիրը լիարժեք հիմքեր է ստեղծել, որպեսզի արտարմատային սնուցման մեթոդով բնապահպանորեն մաքուր պարարտանյութերի օգտագործումը շարունակի տարածում գտնել Հայաստանի Հանրապետությունում։